En մի օգուտ որ խոսացել ենք ախպեր։ Որ Այն WhatsApp-ը որ խոսացինք հետ 3 հոգով։ Լյովի։ Հա։ Մի քանի Հա։ վաղ անցավ, էլի մտա միտեղ տենամ դուրս է տալի էշեշ։ Անուղելի բոզի տղա է, էլի էդի փաստորեն։ Ապես դուք գիտեք էս TikTok-ի մեջ ինչ է ինձի չդզեց էս կյանքում։ Հա։ Ասենք որ ոչ կարող են հասկանան չոտկի ֆիդայինը որնա, ոչ է կարող են հասկանան իսկական լուրջ տղեն որնա, լուրջ մարդը որնա։ Դոգիրս թե ով ոնց ուզում պրիստավի տանն է։ Մի տեղը լավ տեղ է, էլի մոնթե մարդիկ իրանց մասկեք են տրակցնում։ Երկար չեն ձգում ասկե կտրակցնելով հիաթափանկել ինգերես ամեն ինչի։ Հա, հեջ ախպերս, բայց մատ արտակ ախպերը բան ասես մոնթե ջան, ընդհատվա մի հատ ջոգինգ այդ բոզի տղան ի՞նչ ա խոսած է։ Ար ջան, ի՞նչ ա գրծրել են մեր խոսալուց հետո WhatsApp-ով, որ խոսացել են կամ ընդհանուր ի՞նչ ա բան արի ար ջան։ Էլի իմ վրով էլի բաներ խոսում ախպեր, բայց տենց Որն բոզի տղա է, էլի աս ախպեր, ասաց։ հեսա դրան մա զանգ եմ ասեմ բոզի տղա, հլա մտի բան։ Ես քեզի հավատում եմ, ընկեր, այսինքն հավատալով եմ դրան բոզի տղա ասում ճոգում ես, որտեղ դու պայրադիշնի մաքուր տղա ես, ապրած մեր ախպերն ես, արած դրա ձաս լուժի տարած, քեզի լուրջ տղա եմ ճանաչում։ Դրան Ես սկի ոնց մի հատ ախպեր, ստե մեկը կան ստաս դաժե կարող է ինքնել լինի։ Չէ, հելա Դե իրա գնաց։ մորը ծծստեմ, թող իմանա մորը ծծստում եմ, բայց ես այդ ղախպի տղուն WhatsApp-ին զանգեմ, ասեմ այ կլրիս հորոխբելը, քեզի շփրտի էֆիրիս մեջ կունեմ լավի դերանը, ծեր ղրգված մորը կունեմ։ Կարող է դրանք են ադրբեջանցի, դրանց են կաշառը մի կլիր տվել են, դրանք կարող է կլիր մլիր են գերե ադրբեջանցու, էլի տենց մտես թե էս մեր հայերին բան են անում, էլի պրովոկացիա։ Կարող է տենց մոմենտ կա, ես արդեն ամեն ինչ հավատում եմ դրանից, այսինքն այն մեր խոսալուց հետո եթե ինքը մտե բանմանա խոսացի, ուրեմն ինքը բոզի տղա է, բոզի տղեկից էլ ամեն ինչ թեթև թեթև թեմա էլ էր եղե մոնտա, երևի դու էլ կհիշես ախպեր, բանա ովայ էֆիրում որ խոսում ենք, հիշում ես մոն բանա, որ ովան ասեց մարդ ու գերեզման կկֆրտես, հլը կան էդ ղախպին էլ էմ էդ կան էք, հլը ես էսի բանը պագել է ախպեր, տեղ է գնացել էլի, վարջություն է գնացել ախպեր, վարջությունը գիտեք չէ որնա, հաբ ախպեր պիվա է խմե համի բոզը ռադիատորը երցրել է, իչել է վարջություն։ Կանչեմ ասեմ, դու իշտան ուզում ես բոզի տղա ես։ Լավ դա, նունա։ Բրատ, նա դու կանչեմ այդ բոզին ասեմ, դու իշտան ուզում ես բոզի տղա ես, ժողում ես, իգեր։ Մարդա անօգնական բոզի տղա է, հիմի նայ արդ ջան։ Նայ, մարդա անօգնական է, մարդա ախպեր խոսքի զիբիլ բոզի տղա է, իշտան ուզունի բոզի տղա է, էլի ժողիր, այն որ մարդ իշտան ուզունի բոզի տղա է։ Դու մնա մի հատ վաղը մի հատ խոսանք ախպերս, բանա այն օրն էլ ինչ որ դու ինքը մեկ էլ դավան խոսալուց որ էլի դուֆ դելա բայանի մարտակը խիչեր ասում որ դու լավ տղա ես, բան սենց ինչ որ էշեշ բաներ ա խոսած էլի, հա աշտարա դու չես իմանա որ դավան մեր ընկերնա լավ տղա է ֆրանսիայի դավան, ասես ախպեր բա արտակը խիչեր ասում, ասի դեմի չի մածը չի ասեն, դե յանամ դու նստած լսելուց ես էլե, դավո ինք խորան արա դու ձեն չես անե, ասում են բաբոր արտակը լավ տղա էր, բախի պաստուկի չեր անեմ, ասի կլերիս հորողբեր, կարողա զանգա եկել, կարողա կապերնա կդրտի, կարողա չի մասը դու միցես խոսը պաստուկի չի արա, բայց այդ կլինես գիտեր որ դու ես կոնկրետ այդի մուտի տար էլի որ ես ընդենա ստաց եմ էլ ինչ է էլ ոնց, այսինքն ես ընդեմ մոտեի հետ եմ 5 րոպե խոսածը դուրս եկե։ Ախպեր ֆրանսիացի դավոն են դավոնա որ ասում էր բանը, մեր ռայոնում թուրքերը հայերին նեղում էին, ես եմ մտա ճիշտ ու սխալ ցույց տվե, դավոյի մասին է խոսքը, ես չեմ անում դու որ դավո հետնես ախպեր, այն որ ես ախպեր ինչի՞ մլմատի մականս համեմ չեմ ճոգում, քանի օք հետնեմ խոսում մոնթե ջան,
Իմ հետ էս խոսում աղբերս, իմ աղբերն էլ Այն դա ո՞ն է աղբեր, Ֆրանսիայի որ աղբեր, մեր ընկերնա որ խոսակցություն գնաց, ասիր հետն էլ սվյազի մեջ ես խոսում, բան եք անում, ասիր ամեն ինչ նորմալ է, աղբերություն է, բան, այ դա ո՞ իմ Ես իր ասում հետ աղբեր, աղբեր։ դա կարա դու չես եղել Բովանայելի ասողը, Աղբերս ես չեմ եղել ցավը տանեմ։ Մոնտա ջան, աղբեր հիշում ես, չգիտեմ կուրսի ես հլա թե չէ, սա հլա մի խոսացել եմ վարկյան տոշնի, չէ, էտի հիշացնեմ, դե աղբեր աղբերս, ես, ես ուզում եմ ջոգե, որ դավոյի մասին է խոսքը։ Դե էտ եմ ասում, կուզում հիշացնեմ, մի վարկյան արջան, աղբեր, հե որ հիշում ես, Վահակ, հա, Վահե, Վահեք, Վահակ ձեր Վահակ ընկերներից, իմ ընկեր, հա։ Ահա, որ ես էլ եկա կպած ձեր հետ էֆիրի մեջ էի, աղբեր, ես էի, դու էի, որ ասի մեր ընկերը ապե Կալուգայից գոր աղբեր, ուզում ա հլնի վերև, մեր ընկերն ա հանիկ վերև, ասի ծանոթացեք մեր ընկերն ա, ասի ծանոթ ենք աղբեր, խոսացել ենք հետը, դու էլ ասիր Վահակն էլ, ասի աղբեր բանը Դավոն, բան ասի որ Դավոն, դե ասի ընկերս մի բան շփոթում ես ջիգար, ես չեմ ա, ուրեմն դու չես էլ, նայ ուրեմն բանն էլ, Բովան էլ, հա ուրեմն նայ ասեմ, ապեր, հելա վերև գորը, Բովան է ուրեմն էլ, Վահագը, ես էի, մեկ էլ մի հատ տեղ կար, գորին հանինք վերև, Կալուգայից, մեր ընկերն է լավ տղա է, խոսում ենք, ասի ծանոթացի աղբեր, ասի հելա վերև, ասեցես ի՞նչ լավ թեմա եք խոսում, ասի հա բա աղբերս, բայց ինչով կարնա կօգնենք ժողովրդին, ու մեկ էլ ով մաքուր տղա են, մեր հետ են, ով մեր հետ չեն, կլիրը ստացան, ասենց խոսում ենք, ասեց է Չմուլջան, ասի դե ծանոթացի աղբերներդ, Անդե Վահագնը մեկ էլ տես դու չես էլ էլ ապրում Ովան այլ է, որտեղ ես քեզ Ովային ոնց որ նույն մարդ իմանամ, որտեղ ընկերներ եք, աղբերներ եք, արդյունքում չկա, ընկեր ենք աղբերս, գիտեմ, հա, ասի ծանոթացեք աղբերը Վահագը, բան ասին ապեր խոսացել ենք, հիշում ես զանգով, բան դավը հետ կապված, ասի մեր Դավոն աղբեր Ֆրանսիայի տղեկն, ասին աղբեր սա նորմալ է, մենք խոսացել ենք, սա տոշնի է, արդեն համարով հեռախոսով էլ շփվում ենք, ապի մեջ ենք, ասի դե վերջ, ես ջոգի դու ես էլ, այ դավոյի մասին է խոսք ընկեր Ֆրանսիայի, հա հա չի ջոգի, բանկա կարա բանկա խաբար չես ազիս, չէ աղբեր, այդ բանի պահով այդ թեմաներ կարա տենց այդ էի լսել, դրա համար հարցրի աղբեր, այդ դավոյի, հա ես քեզ մի հատ բան ասեմ ընկեր, մորը սարև չեմ անեմ, ով ինչա պրիստավի տարը ինչ ես տեսել լսել, ասեմ իմացի ընկեր, Դավոն այն որ ջիգարով, այն որ արունով, այն որ մաքուր լրի մեր ընկերն ա, հայրենասեր աղբեր, Ֆրանսիայից էլ լիքը գրեֆներ ունեն արած, այսինքն ընկերվի ժամանակ հիշում ես, որ ֆուրերով, սամելյոտներով փողեր էին հապկում գրգում Ֆրանսիայից աղբերները կրվի համար, հիշում ես, աղբերս չէ, ես դժվար հիշացնում եմ, դժվար ասենք իմացած եմ, չես լսել աղբեր, ընդ չես լսել, ես ոչ թե ասում եմ Վահեն, այլ ուրեմն դիքը բաներ կա, խաբար չես, հա Մոնթե ջան, Բախտը Ֆրանսիայից դիմես կան։ Ուրեմն ճանաչում ի՞նչ խաբար ունես։ Դե, դու ոչ թե Դավոից խաբար չես, թե ընդհանուր Ֆրանսիայից խաբար չես։ Աղբերս, ոբշե հայության մասին լսել եմ, որ խրգել են, բայց ես կոնկրետ որ մարդ կա, խոսքի ինքը ներկա է եղել այդ մարդու մասին, չէ՞։ Բայց Դավոն մեկ է աղբերս, քեզի ասեմ, բայց այդ եմ ասում, ընկեր, բայց այդ եմ պրիստավի տանում, ընկեր, որ դու լսել ես Ֆրանսիայից արել են։ Բայց դու խաբար չես աղբեր, ով ինչ արել, դե հետ եմ պրիստավի տանեմ, ես եմ խաբար, վատա որ ես եմ խաբար, քեզի բիթի եմ գցում իմանաս, ես ասի վատա, դե հետ եմ ասում, հիմի նայ մեռնեմ ջանիդ, Ֆրանսիայից աղբեր, սաղ քաղաքներից մեր հայ աղբերները, չեմ ասում այն որ նայող աղբերների մասին չի խոսքը, իրանք էլ են մասնակցել սաղից հավը տանել, բայց այն հայ ուժեղ աղբերները, մեկը քյասի բայլը, մեկը հարուստայլը, քյասիը կազմակերպել է հարուստներով, հավքել են, ինչ են արել, ոնց են արել, հենց մեկը Դավոն աղբեր, ես միջև էս TikTok մտել եք, քեզի դա արդեն ջոգիր կռիվ, արդեն էս մի տարու կես կլնի, չէ՞ անցելա, մի տարի տարու կես, հա, բայց ժամանակ ընկեր, լիքը բաներ են արել, լիքը բաներ են ուղարկել, ընկեր, պրոստ ինքը հոչի հնել ուստի գորը աղբեր, բայց ես Պրիստավի տանեմ կուրսի պայեմ, են մի աղբեր, են մի աղբեր, ոպր Ֆրանսիա որ քաղաքից է Դավոն, քաղաքը չեմ մանա, այդ ճիշտ գիտեմ, պրոստը չեմ հիշում ընկեր, ես այդ քաղաքները Լիոնը, Մարսելը մեկ էլ ընկեր ունեմ, նասի քաղաքում է, իմ արունով ընկերն է Զորոն, այս քաղաքները մի երկու երեք հատ գիտեմ, բայց ինքը ուրիշ քաղաքից է,
բայց սաղ ճանաչում են, սաղ լավ տղեկ է, լուրջ տղեկ է, ախպեր ախպեր, ինձ չի, բան չի, ես TikTok-ի մեջ կամ ինտերնետներում բան ավիավի տալնեմ, ես քեզի որ ասում եմ, պետքա WhatsApp-ով էլ, ես քեզի որ մի բան ասում եմ, ընկեր, ի մասի ոչ թե TikTok-ով եմ ծանոթացել, բայց ստավի տանեմ, ես կամ որ տրամադրված ասում, մասի աբրածով, սաղ հարցրածով, լուրջ ախպերների ասածով եմ ասում, ջոգիր ընկերս, Մոնթե ջան։ Ջոգի ախպերը, ջոգի։ Հա, ախպերը լիքը արած դրած բաներ ունի։ Դու կարա բաներ կա խաբար չես, դե հետ եմ ասում, ես գիտեի դու տես էլ է։ Բա որ նստած խոսում ենք ախպերը, դու բայց տակն էիր ոնց որ ընկեր, հետո մոմենտ հելա, իչար, երևի տակից լսած կլնես։ Ես Վահե, դու մոմենտ եմ, Վահագ, ուզեն գեր, դու Վահագը, մոմենտ եմ ուզեն։ Վահագը, Վահագ ախպոր էֆիրում, որ ես էլ եկե կպել էի, դու որ հելարասիր ապրես, տիկ ջան, որ դու էլ ես, ես ախ հիշում եմ, մեր Ահա, բայց ովան էլ հետո էր հելնեմ, էտեղ, չեմ էլ մտել։ հա, տես չես, ուրեմն էտեղ չես, ներկա չես, այսինքն չես, էտեղ չես էլ է, նումի նայ, Կալուգայից մեզի կնգեր ունեն գորը, լավ տղայ, ախպեր, լիվտը սխմել էր, զավրոս էր տվել, մեր ախպերը հանեց վերև, ասի ինչ կա գոր ջան, վարյոր տղեք, ոնց եք, ոնց չեք, արասեց ես ինչ լավ թեմայից եք խոսում, գիտես որ թեմայից ենք խոսում, հեմ է զինվորի թեմայից ենք աչատանը, որ Գորի, վերնեմ հա։ ձեզի, մեր ապրես, հա, այդ բաղթ, հա, ասի տղեք ջան, գորը իմ ընկերնա կալուգայ ամնում, լավ տղայա, ասի գոր ջան, տղեքն է, լավ տղեք են, ախպեներ են, ասի նզի միաբերան բոլորով, որ ասի ախպեր մենք ճանաչում ենք իրար, ասի որ դուզ գիտեք, ասի մոմենտ այլ է թեմա, գոր ախպերն էլ զանգե խոսացել ենք, բան, հա, ասի ինչ թեմա, բան, ասի դավոն, ասի մեր Ֆրանսիայի դավոն, ասին հա, ասի բան կա խոսալու ախպեր ենա, բանը, ովանել, մեկ էլ բանել, ասին չէ ախպեր, սա նորմալ է, խոսացել ենք, պրսելա, հլը դաժե ախպերս, ովնել ասեց ապես, վացաբովել, դաժե շփում ենք, սբիացի մեջ չենք, ասինք հարց չկա, միսքանը պատմեցի, գիտես խի ինգերես, ուզում սաղ ճիշտ լինի, մաքուր էլ էլի, որ այ Ահա, դավոյի հեչ բաց մասին ա իմանանք ու խոսք, մինչ ինգերես, աչքով ենք նայում։ հա, ես քեզի մի հատ բան ասեմ, Մոնթե ջան, ինչ կարծիք ունեցել ես, ինչ թեմա բազար եղելա, ոնց եղելա, ախպերդ քեզի ասումա, շատ մաքուր տղայա, շատ ուժեղ արած բաներ ունի, պրոստը չի արտահայտվել երևի ախպեր, դե ես բդի ասեմ, այն միս ախպերը, անող է գիտես, ո չի հնելու սարոշկեն ճղի պտպտա բաները կոճակներն ասի ես եմ արել, եմ արել, իմացի արել ապե, շատ ուժեղ բաներ, ֆուրերով ապե, մեծ փողեր են հավաքեղրգե, դաժե ախպերնձի ասելա մուլտո ջան, քեզի 100 եվրո չեմ ղրգի, 1000 եվրո պդի ղրգեմ ստե, այ տենց ախպերա, ճոգիր, ու ես մանթո Դու չեմ կարող ես ընդլացնի հա, Ստրասբուրգից էլ Դավոն ախպեր։ Հա ոնց ընկեր, ըլա։ ես սա դաժե կարամ ախպեր, իրան զանգեմ հենց մի WhatsApp-ին գաստել, ընկեր, Ստրամբուրգից չէ ախպեր, մա պրոստը քաղաքի անունը մոռացա ախպեր, Դավիթ Բորդո։ կապած, չէ, Դավիթ կապած թեմա եղելա ձեր ընկերության մեջ, ու հետո ախպեր, բագնել, բանել ախպեր, ովանել, ասին սաղ նորմալ ախպորը դաժե WhatsApp-ով սվիազի մեջ ենք, ասի դե լավա, փառք ասու, իշտոր նիտարազում ենի այլ է, խոսակցում, բան, այդ Դավոյի Չէ, չէ, մասին սա ասում եմ ես։ խոսացել են ախպեր, ես կուրսի եմ, սա նորմալ է, ուղղակի Մոնթեն լրիվ իրան տվել է հայրենիքին, ես քանի օր երևի տեղյակել չի, ինչա, ոնց է այդ թեմա։ Հազը Ախպեր, կարող ինձ է ախպեր, հետաքրքրում դե է ես, ովում կուտի ցավը տանը։ հիմնա եթե Մոնթեն չլներ Արջան, ասքան ես չէի բանլի, ծավալվի, բան խուրդվեի, ասե տո լավ, դավայ կապի գործերից, հետո գջոգ ենք օբովա, բացավուկ, պրոսը որ Մոնթեն մեր ընկերնա, դրա համար հա խոսում եմ, հիշեցնում եմ, էլի ասում որ ախպերը հիշի, թե չէ ուրիշ Դե չէ, մարդներ կուրսին ընկեր, լինելը լավ բան է, խի չէ որ ախպեր։ կուրս էլի Մոնթե ջան, կուրս էլի Մոնթե ապելիքը լուրջ պատկերացրու տղեկ, իշտ տիպի նորմալա, երևի հիշում ես Սերոփի Դավոյի ատնաշենի ոնց էր։ ընկեր չէ, չէ, սերոպ չեմ հիշում, բայց Դավոյին տենց հիշեցի, որ տիկոնը լասը ջոգի։ Ա, Սերոփն էլ եկավ Մուլտոյի մոտ, նստան, խոսացին, դա որշմ սաղ տոչնի արդեն ախպեր։ Ախպեր, ես տետ, նայ, Ամոնթեմ, TikTok-ով արա դեստեղ post. են մորս արև, էլ պոստեր, խաբար չի, դե շուշուտ Չէ, սվիազիս ես ես չի, ասեմ որ Մոնթեն խի խաբար չի, էտի գիտես որ պայն են խոսացե Մոնթե։ Էդ պայն, որ հելան գնացինք են Աննասունի էֆիր, Մորդոյի, որ Հա միատել են դե ասես, հիշում ես։
Այդ ժամանակ այլ է այդ Ես շատ խոսակցությունը, մենք գնացել էինք այդ անասունի մոտ, հետո էդի դուրս տվավ, լռվանք ու մնացինք էդ է։ Ջոգի։ Թե չէ ընկեր, ես Ուրեմն, դե TikTok-ով Տիկ ջան, այ, այս որ խոսքի կարող անուններ տան չճանաչեմ, ասենք սա գիտեն, ես TikTok-ի մեջ եմ։ Չէ ընկեր, ասենք ստե ես ռեդկի են, որ հաշված մարդիկ կան, երևի մի 5-6 հոգի ախպեր, որ ասենք իրոքից տես ճանաչում եմ, ասենք ճանաչելով է խոսքի ստեով, ասենք հա բրացո, կարամ հասուրի մտնեմ բարև եմ բրացո, ջոգի, հա բայց որ այն է կարաս շիս։ հավատաս, հա Հա ընկեր, ախպերդ քեզի մի հատ բան ասի, ես չեմ ասում հավատաս թե չէ, որովհետև ես գիտեմ դու ինձ հավատում ես ու նույնն էլ ես եմ քեզի հավատում, բեռնեմ սրտիդ, կարան լավ տղեկի մեջը թեմա, հարց, բազար, բաներ լինին, իդարազում են իներ, բայց կարան ախպերներով օբշի պրիստավի տանը ներկայացնեն, ով ինչ ունի առած դրած, թե կռվածով, թե գրեֆարածով, դες խոսքի ինքը Ֆրանսիա աղել չի կկռվել, բայց ոնց ուժեղ բաներ արե, որ դու խոսքի այն որ ես ասում եմ, դու ես գիտեմ, մի ջանը փշակ հաղվում ա, որ այդտենց ինքը առած դրած ունի ու դու իրար հետ հարց պատասխան եք ունեցել, ես վանկլնի վաղը չեմ ալարի բացաբով գզանգեմ, չեմ մոռանա, դες իմ հատ մոտիկից ավելի կբանկանեմ, անգեր մաքուր տղայա, ջիգյարա, սիրտը հոգեա, կարքին ախպերա, ու քեզի մի հատ էլ բան ասեմ անգեր, Հայաստանի մեջ ինչքան լուրջ կարքին ախպերներ գիտես, մասիվի հետ կապված, դաժե սաղի մանկական ընկերնա, ընկեր պրոստը չեք հասկացել երևի իրար, տարբեր տպավորություննա թողեցես, ախպերը կապված ուրիշ պատճառով է, լավ են 3 հոգուվով, այն որ իմ վրով էլ էին պատճառել է, ես իր այդ որ հարց ունեցա, է բելա մելա է պծեր է պարվա բոզեր է, որ իմ վրով ցած է, ախպեր չէ, ես բանը մտ Տիգրան կար ախպեր, ոնց որ տես թեքում եմ էֆիրները, ոնց որ տենում եմ ախպեր, ընդե բանը ոնց որ բանը ազերբայջանցու են հարց տալի ախպեր, Ղարաբաղի հարցը ոնց ես մտածեմ, դու ինչ ես մտածեմ, ոնց որ լիֆտ եմ կպնեմ, ասում եմ ապե ուշադի լսեք, ասում եմ ստեյով ոչ մեկ իրավունք չունի Ղարաբաղի հարց վերցնի դնի, այլ առավել եւս օտար ազգի հետ ջոգիր, ու ազգ եմ քրթում ազերբայջանցիկին, լսի, ազգ եմ քրթում ազերբայջանցիկին, այդ տիկոն ինձ ասում ազգ մի քրթի, պետի որ դիտոնա, ես սպիտային տղա եմ, ես այդ ֆրիձերները ես չգիտեմ ոնց լավ տղերքին հարգում եմ ես, բայց ասենք իմար ազերբայջանցին մնում ազերբայջանցի, ջոգիր, ինձ ոչ մեկ չի կարա ասի ազգ, հե մենք չենք կարա ադրբեջանցի նայ ասը մեռնում սրտի, որը որ խոսքի գող են, գողական տղեն դրանց չեն կարա քրտենք, ապեր իրանք, դե միանշանակ մեր ասածը իրանք չի վերաբերում, մենք այդքան չկանքել իրանցից վաբշետը խոսանքել, ընկեր ուր մնաց մի հատ է քփուր տանք, չէ էստե բաներ կա մոնթե ջան, լսի ասեմ, դու հայրեն ասես տղա ես, ախպերս, ապեր ընդեղ շատ ուժեղ տղա կան ընկեր, որ 100-ատ ցիցիլոնատ քո հայրից ուժեղ տղա է ընկեր, չէ բանն եմ ասում, որ հայրի մեջ կան ցիցիլոնատ բոս, ոնդե կան մի հատ ախպեր, ուրեմն վերջ, այդ մի ախպերն է, այսինքն բոզերը մի կողմ, ախպերները մի կողմ, բայց ոնդեղ կարաս դու խոսաս, որ թշնամի է, ոնդե բոզի լակոտները, կոտորին է, ասեն կարաս խոսաս, ցավը տանեմ, այրեն ասել տղա ես, վայնի տղա ես, բայց չես կարա ապեր, ոնդե լավ տղեկ կան ապեր, քո ապեր ոչ թե քո նման, նայ ասեմ, ոչ թե քո նման, վայնի տղեկ ապեր, ոնդե աբրաս տղեկ ապեր, ոնդե անունը պրոստը չեմ ուզում տամ, լավ սենց ասեմ, գող էր, գողական տղեկ, որ հայրին էլ են սիրում հարգը, ոչ թե բոզերին, հայրից լավ տղեկին ու մեկ էլ ախպերներին, այնտեղ ոչ մեկ չի կարա ապեր են ախպերներին քուրանին դեր, էդի չխառնենք մեկը մեկը, այսինքն չխառնենք վայնին, այդ բանը պոլիտիկան, հայ ազգ, ադրբեջան մեկ էլ գողերին, ապեր գող ես նայ ասում եմ, ապե գողերը մեր մեծ ախպերներն են, ընկեր, մեր մեծ ախպերներին էլ ոչ չհարգի, բդի բոզ լինի, բոզի տղա լինի, ապե կյանքովի, համինդել կան ախպերներ Անյանից էլ, Էսյանից էլ, Անյանից էլ, արի բոլորին չքրպենք, ընկեր, քրպենք ախպերը, բոլորի մասին չի ախպեր, դու միա չփորձես, ուզում ասեմ, հա էլի, ես ախպերը ասա, ասենք եթե ես քրպում եմ, ազգի ինչ կապ ունի, հա ես ախպեր, տես դու, չէ նայ իմ հայ ազգի ֆանա, տես ես էլ գողականի ֆանա եմ, ապեր գողերից գողականից ով խոսա բալտատնի մորը տեսստում եմ, նայ ասա ախպեր, եթե ես ասում եմ
Ադրբեջան, ես քո ասած մարդկանց, ասենք 9 չեմ հաշվում իրաց մեջ ինչի մար, որտեվ հեսակ ասեմ, իրանք են մարդիկ են, որ այդ կյանքի մեջ ազգ չկա։ Սաղսել այդ պրիձելները գիտենք, աղբերս ամեն մեկս էլ խոսքի մեր ադրածի չափով շփվել ենք, հասկանում ենք։ Դացի չկա այդ կյանքի մեջ։ Իմ ասածը չի կարա այդ մարդկանց վերաբերական լինի։ Իմար ադրբեջանցի հասկացողը չեմ էլ մտածեմ դու կարաս ընդանուր, այս չեմ էլ մտածեմ։ Բայց այս խոսակցությունը քցիկ աղբեր։ Խոսակցությունը ոնց որ բմբուլը քցիկ խոսակցությունը գնաց, ես էլ խոսում եմ, ես էլ ասում եմ։ Կլինի սաղծծեն, մեր ճիշտ ու գողականով չպայ իր մորը ծծստը, մետ եմ ասում, կյանք։ Կապ չունի։ Ադրբեջանցի հասկացողությունը ես քեզ ասեմ ոնց է։ Իմար ադրբեջանցի հասկացողությունը այն մարդն է, ով այսօր պոլիտիկայով կարա զբաղվի, իմ ճշնամին ես քեզ բացատրեմ, ասենք ես որ ասում եմ ադրբեջանցիքի ոսկի ցեղը կունեմ, ես այդ ին նկատի չունեմ, ասենք այն աղբնեին, ում պրիձելի մեջ ազգ չկա։ Հա դա պարզա, որ դու աղբերների մասին ոչինչ չես քրփում։ Քրփում ես իրանց այն ոս ցեղը, էլ են ոզերի սերունդ են, որ աղբերքին ես քրփում։ Ես դեռ չել մտածե։ Պրոստ ուզում եմ ասեմ արտակ աղբերը, որ ասես, որ ապը չէ դեսենք, հա բան, ես արջան, դես աղբերը էտ ասում, ոչ թե կռուտի տալնեմ, այլ ուզում ասես, որ քրփել էտ ագարկեքին էի քրփել, էտ ագարկեքին սաղուսել քրփում եմ, մոնտի ջան, ոչ են քրփում։ Աղբեր չէ պրոստ, ով էտ ագարկեքին մերը չքրփի, լսի, աղբերը, ով էտ ագարկեքին մերը չքրփի, աղբերներ կան, բան կան, ես դրա վրով եմ ասում, աղբերս ասենք, հա բա ոչ չկան, հա ցավը տանեմ, ես չեմ ճանաչում, բայց ասենք, նայ դիկո, ես չեմ ճանաչում, էլ մեզ աղբերների ինգերներն են, իրանք են ճանաչում, մի անպայման չի ես ճանաչում, ինձ չի, ես սաղին գիտեմ, բայց կապ չունի աղբեր, այդ բանը չխառնենք, էլ ընդհանուր չքրփենք աղբեր։ Ոնց որ ընդհանուր սաղ հայերին, խոսքի ոնց որ մի հատ ադրբեջանցի կամ թուրք կամ չեչեն, վրացի կամ դագիստանցի, ասի ինչքան հայկա սաղի մորը կունեմ, ոչ կարա տենց բան լինի աղբեր։ Բարտակ կլինի բոզի տղեն, չէ աղբեր ջան, սաղի ոչ կարա, դու ասի բոզերի, բոզի տղեն, դու միջավեր չես լսում, դու ասում ես աղբեր, նայ, բայց ասենք, եթե ես ասացի աղբեր, դու ինձ ճանաչելով ասենք, խոսքի ինչքան որ գիտես, կապ չունի ստեյով գիտես, թե որտեղով գիտես, բայց ճանաչելով հավատում եմ, որ դու ագարկեքին գիտես, ախ աղբեր, ես դու գիտես, դու սաղտի ճիշտ բանը սաղ աղբերին հարգող տղա ես, դա գիտեմ, ասացում եմ դրսի աղբերս, այդ որ ասում ես աղբերներ կան, խոսքի չէ, քերոպներն ու աղբերներ կան, որ ասենք այդրա պրոստե նախ այդրա կարիքը չկար, ես ասեմ ինչի մար չկար աղբերս քո ասելու, երկրորդ մեռնեմ կյանքից, ես էլ աղբերս ասենք ստեղով չեմ ուզում ասեմ ես ոնց եմ ապրե, ում հետ եմ ապրե, բայց ես այն մարդու աղբոր տղու հետ եմ ապրե, որ ցելի Ադրբեջանն է իմացել, հարցը էդի չի ինգեր, այսօր այդ մարդը իմար, այսօր այդ մարդը իմար կալանքելա վերս, ասենք ինքը ադրբեջանցի է, երկու հատ հայ բոզա էլ է, բայց ադրբեջանցին իմար կալանքա վերցե Մոսկվայում ընկեր, ես եթե բառը մարտայպեմ, ես ընդհանուր գլոբալ էտի չեմ կարա ասեմ աղբեր, որովհետև ես անձամբ ապրել եմ, խոսացի նոր արտենդուսքանը պատմեցիր, դե ասեմ դրա համար ես քեզ ասեմ, եթե դուզի լավ ճանաչեիր այդ պատմելու կարիքը, դուք դիտեք ցույց տանք ստեղ տենց բաներից խոսանք, ցավը տանեմ, դե իմ ասածն էլ է այդ, բայց կան խոսակցությունը ինչից գնաց ընկեր, որ ես դրի վեգալա Մարտեն օբջի ընդհանուրից էինք կասնու տնում, ասի չէ աղբեր, արեք բաներ կա, որ դնենք մի կողմ արժեքներ, մեծ արժեքներ, մեծ մասշտաբի, մնացած բաներից դնենք վեկալենք այդ բոզի լակոտն են, ճշնամեն կլինեն կերեբան, նայ դիկո, ես ասենք ում էլ քրփենք ստեղով, մենք ինչ էլ քրփենք, ես գիտեմ որ դու քրփես, չի նշանակում աղբերներին ես քրփում, այդ զիբիլներին ես քրփում, դա ես գիտեմ, ամեն մեկը պետք է ապրենք մեր կյանքով, աղբերները ունեն իրաց տեղը, աղբերս, մենք ունենք մեր տեղը, ասենք ոչ ես կարամ խոսքի տեղով դնեմ աղբերներ, ասեմ որ փորձանքի մեջ էլ ապրեն, մեկը չընկնի էլի, ոչ էլ են մեկը կարա, որովհետև ես այդ տեղը չի որ ասեմ փորձանքի մեջ ընկնի էլի աղբերներ, հիմի կար ապե չէ արի անունը չտանք, մատ բան ասեմ, ես կարա մեր բան ասեմ, ես անուն չեմ տալի քեզ աղբեր, ես քո ասած իմար եմ ասեմ, ես անուն չեմ տալի, ասում եմ աղբերս, ես ինքս կյանք ունեմ, ով մեր աղբերներին խառնի, նրանց հետ իրանց տունը կունեմ, մեր թշնամիների բոզերը, դե ուզում հասկանամ այդ ասելու ո՞րն աղբերս, թե ինչ որ մեկը խառնել է այդ աղբերներին, բայց չջոգիր աղբերիշ թեմա էր այդ մգեր,
ընդհանուր բան։ Արտակ ջան, մեր վեր Ապե, հիշացնա։ Լսի, լսի, Մեր Տիկո, Մոնթեին լսի, մեր ես կանի գոգել եմ կանի ինչ կանի։ թեմա է դա։ Լսի, մեր Մոնթե, լսի, մեր քեզի բան ասեմ, ախպեր, արտակ ախպերը թող մեր երևի դու մոռացել ես, թող մեր վեր հիշացնի ես ախպերս։ Մեր արտակ ջան, Տիկ ջան, վեր դե հիշացրա, էլի։ Ախպերս իմի հետի որ ասումա, սաղսել հասկանում ենք էլի ինչի որով ասում։ Հիմա դնենք Ապեր օբշե Մոնթեն իմ ախպերնա, ես հատուր իրան չեմ տեսել, Ռիգոյ, բայց իր ապրելով աստուպկեկով իմ ախպերնա, ես էլ գիտեմ իր ախպերն եմ, պրոստը բաներ կա, ասա խոսածվա ախպեր, նկար եմ կցմեն եսկո մենքով, մի հատ խոսալուց ապերը նից խոսանք։ Դե դրա համար բերեք թեման փոխենք ախպեր, ես ամեկը։ Ես եթե ասեմ, կարա մեկը բալտա տլնի, ես լսեմ, լսի։ Հա, կարա նից զանգեն ասեմ, ապե չեմ լսել, ինտերնետը սկախում է, այտենց բալանդյորսկի կառուցիչները նոխ տղա չեմ։ Ես կամ լսում եմ, համաձայն եմ, կամ լսում եմ, համաձայն չեմ, պաստուպիտ եմ անում ախպեր, ես այտենց եմ ապրել երեխուց։ Ամի ինչ կապ ունի հալալ ախպերս լինի բալտա տլնի, բդի ասեմ հոպը լարա։ Ես բալտա տնեմ, այ կանդերլոս։ Ամի նույնն էլ այս պրոցեսն ախպեր, որովհետև էսիկը մենք WhatsApp-ով չենք խոսում ախպեր, TikTok-ի մեջ ենք, նկարում են պրադաժից էլի կծմեն, սկրիներ են անում, մոնտաժներ, բաներ են անում, խաղերով կծմեն։ Եկուց ախպեր ջան, ես չլի կան մտնի մոտ, որ ինձ վիրտուալին ու դրանից ուզենաս պրոսանի կամ հարցտա։ Հələ մի ոպե ախպերս Մոնթե ջան, ախպերս մի ոպեց հավատանեմ։ Արտակ ջան, հիշում ես որ մտել էր ես դու Դավոն բան էին խոսում, նկարը քցել են մեզի ազգի դավաճան էին ցածի, հիշում ես։ Ահա, ապանից դուր չկա նկարը քցնել ես կոմենկով մեզի բոզի աչքով նայ, չէ՞ արա մենք բոշ ենք, բոզ քունող ենք, ախպերս Տիկո ջան, նկարը քցնես էլի։ Կասա Մոնթե ջան, մեռնեմ ջան։ Ախպերս, նախ ասեմ, ինչի թվում որ այն լուրջ մարդը, ասենք ստեղով ինչ որ մի հատ վիդեո հիմք կբեկալի կամ փակ կբեկալի ու կարա դրանից։ Լուրջ տղեկը չեն բեկալում, ընկե, լուրջ տղեկը ինչ չեն բեկալում։ Մի ոպե վերջացնեմ ախպեր, անկախ ենանից իմ խոսածածը կնկարենք, ցեն ի՞նչ կանեն ախպերս, դա իբբշե ինձի արդեն երկրորդական ինձ իրեցնի, այդ ինձ ինձ իրեցնել չի դաժե, ով ինչ կգցի ախպերս, որովհետև իմ կողի այդ կյանքով ապրող ախպերն էլ ինձ լավ գիտեն, իմ աստուկեքն էլ լավ գիտեն այդ կյանքի նկատմամբ, ընկերս, երրորդ ախպերս։ Մեկը ես էլ գիտեմ, սա գիտեմ։ Ես պատասխանը ռեալ եմ տալի, վիրտուալ նայող մարդուն ես կյանքում պատասխան չեմ տալի։ Անոչի մենք տալը մենք մեզ լով զանգում են, որ զանգում եմ ասեմ, եթե թեկուս նկարեն քցնել, ընկերես, դուբոյին կարամ իմ ասածը։ Անգեր ասիր լսա, տեսա լսում եի ուշադիրը, մի ես ասեմ դու լսի։ Անձը մոնտաժներ են անում։ Հա։ Զանգում եմ, համարը ոնց որ հենց իմ մոտած նստածը ախպեր։ Որ նկարի կլինես նածածի ռաժոկով, մի հատ բան ասեմ արժան։ Անձի ով զանգում ախպեր, բանը ես ի՞նչ բանը ցենց ես ասես, ի՞նչ բանը կկուրբան։ Ասում դու լավ տղա ես, ասում հա, ասում կլիրես դու դասս ռաժոկով, դու լավ տղա ես, էսի համարը սայսը մասիս է մնում, զանգի արիտես, ակբուատալն էլ չի գալեմ տենում, այսինքն ինքը անլուրջ բոզի տղա էր, պրոսը զանգել էր հետը սանուտանալ կամ մի հատ հետը ուզում էր խմած ենց, լուրջ տղեկը սաղն է տենում, հասկանում է, սաղ աղբերներն էլ տենում են, սաղ աշխարհն է տենում, մի մտածեք ոչ մեկ խաբար չէ, սաղ աշխարհը խաբար է աղբեր, ես ամաչում եմ դաժե տնից դուրս եմ, սաղ ճանաչում են ինձ։ Բայց ես ոնց չի մտել եմ, ըստ գողականն եմ կաչատանեմ կամ ես իմ ըստ մտել եմ փող աշխատելու մալ, ես մտել եմ գույլատը մտնեմ ճիշտ ապրեմ եմ ախպեր, վայանի կյանքա վերջ, վայանի կյանքով ճիշտ էդի տենց մտի պահեն գողականի մեջ, ա բդի ճիշտը պահեն, բոզի տղեկը մտնում ախպերների նկարով ընդնում են ապե բան մար, բայց ասեմ մորը ծծսնեմ, գնա հորը նկարը դիր արի, ախպոր նկարը դրա հենց ըստ բոզի տղա մոստը իջե ռակը մեսի իջե շպագատ ուտենս լիքը բաներ։ Դե չէ Մոնթե ջան, մենք բան ասը մեռնեմ ջանից։ Իմ ճշտամին են ադրբեջանցիկ։ Բայց ոչ թե ախպերները, ադրբեջանցիկ։ Ախպեր, ախպերների մասի խոսքը չգնաս, որ դու սկսար, Տիկո ջան։ Ես գիտեմ, չէ՞ մենք օբշի խոսակցություն գնաս, չէ՞ մենք բան ասեմ, արտակ ախպերը դրա համար է ասում, մենք վեր հիշացրա։ Որտե՞ղ է բան այն խոսում, ընկեր։ Ես դրա համար ասեմ, որ օբշի քփուր եմ արել, ախպեր, օբշի քփուր եմ արել։ Էդրա մասին ես ասում եմ։ Բաթուս գնաց խոսակցություն անգեր, դրա համար ասի դու բոզերին ես քրպել։ Բայց չես լսում էլի, բաթուս գնաց, Տիկո ջան, ասի դու բոզերին ես քրպել, դու ղախպեքին ես քրպել, որ մեր երեխեքի բիզնեսն կը բերե թաղել ենք, որ եթում եմ երաբլուրից անտարբեր չեմ ասում, ոչ թե դու այն ախպերներին, դու էտե ասում էլի, որ ախպերներին
Մի կողմ մնացածի ջան, մորը ծծստեմ։ Նայ, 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 ախպերս, նայ։ Ասենք դու ինձ գիտես, այսքան այն վաղ ախպերների անունը տվի, որ իմ ախպերներն են։ Ասենք դու ուքանը իմանալով ախպերս, դաժե կարա քո մտքի ծերով չասի, եթե սոփշա քրպում եմ մարդկանց են մեջնեմ ներանում մեկ։ Չեն անցել։ Չեն անցել, ասացի դե ախպեր։ Ու ես այտենց գող ու գողական չգիտեմ, քո ասացի պես ասեմ։ Ախպեր, արի անունը։ Որ կարա զենքը վերցնի գակայնի խրամատ, մի րոպե ասեմ ախպերս։ Ու կարա զենքը վերցնի գակայնի խրամատ կամ մտի պոլիտիկայի մեջ կամ պաստուպիտանի այդ հարցերով ընկեր։ Դրա համար, ասենք, եթե ես ասում ադրբեջանցի, ես բացառում եմ այտենց մարդկանց ախպերս, որովհետև ամեն մեկս ես էլ եմ ասում, ընկեր, մի 5 տարի էլ հավատա ես եմ այդ կյանքը տեսել։ Ընկերս, դրա համար ես կյանքի 14-ն էլ լավ գիտեմ, ախպեր, ստեղ էլ ախպերներից խոսակցություն չգնաց, ընկեր, գնաց ընդհանուր քփուրից, ես էլ ախպերս միջև այդ միջև ախպերներին մեջ վերել է տիկո ախպեր։ Ոստի կարելի է հարցներ ընդհանուր ո՞նց ախպերս, ես քեզ այդ ընդհանուրի հարցրեցի, որ քանը խոսած, դու երևի չես հիշում։ Բա հարցրեցի, որ քանը խոսած։ Հարցրեցի, պատասխանեցի, բայց դու պատա ասացի նոր հարցը տվեցիր։ Հələ լսիլ է։ Հա, դարի թարգեն կա։ Հաստորեն։ Լսի քեզ մի հատ բան ասեմ, ընկեր։ Կայֆ ես, հա։ Ես օրնակ կայֆ եմ, ընկեր, դու կայֆ ես։ Տարեզ ես։ Հա։ Տարեզ ես։ Հա։ Ես լավ կայֆ եմ։ Բայց ուղղակի աշխատում եմ։ Դե, մի քիչ ուրեմն արի թարգեն, ասացի։ Հա, ուրեմն քեզ մի հատ բան ասեմ, ախպերս։ Մի քիչ թարգենք, վաղը թարգենք, թարգելու հետ կապված բան չեմ խոսում, ուրիշ բան եմ ասում։ Ուրեմն ես դա հասկացա, ստեղ ինչ պոլիտիկա էր, ինչ խոսակցում էր։ Ես ընդհանուր ասացի, օբշի ընդհանուր ապել։ Բան մարտա չնծվի։ Ընդհանուր։ Հա, ընդհանուր ասացի։ Հա։ Հա, բաչաս իշեմ։ Հա, հա։ Հա, իշեմ։ Ես վիդեո մնում եմ ապել, TikTok-ի մեջ մնում եմ, կարանք հետո առաջ անենք, կարանք բան անենք։ Հանենք կրենք WhatsApp-ներին էլ ղրգեն կամ տենց օբշի ղրգեն, կարանք նայենք, վերանայենք։ Ով ինչ ասեց, ով ինչ խոսաց։ Անեշի, բայց տակը լիքը ախպերներ էլ կան, լսում են։ Էդի չի հարցը, պրոս ուզում եմ ասեմ, ընկեր։ Մենք խոսում ենք Բոզի տղա Մարտինից։ Մարտինին բդի պատժենք, եկանք հասանք նայի ուրդե։ Ապեր ախպերները գնացել են արդեն, ընդեն, հա, հայատն են։ Ուսի կպային ախպեր։ Թե ուզում ասեմ գնացել են ճամփին են, թե առավոտն են եթալու, թե արդեն ճամփին են հայատն են, դու տենց լուրջ բաներից խոսանք, եթե չէ ով ինչ ասեց, ինչ արեց, ոնց է ոնց է ջան։ Այսա կզանգեն էլ ինգես, թե ով չասեմ ուրեն կզանգեն։ Դավոն էլ մեր ընկերն է, ապե լավ տղա է, մաքուր տղա է, կզանգեն WhatsApp-ով մոտիկից քու հետ կծանոթացնեմ, հետը հաստատ ընկերություն կանես։ Այս ականջին ասա բլոկ քցեն։ Անգաշնով, ալը մոդերատորներ ջան, մեր ախպերը որ ասում անգաճիմ բլոկ քցեք, մենակ բլոկ մի քցեք, որպես Բոզի տղու ճամփեք թողեթա։ Ասում ախպերս, բան կանեմ, Դավոն մեր ընկերն է, ախպեր, լավ տղա է, կմոտիկից կծանոթացնեմ, հաստատ հետ ընկերություն կանես, ինձ այդքան չես զանգի, ինչքան Դավոյին, այդքանս ախպերա, ջոգիր։ Ավելի ուրախ ախպերը։ Ոնթե ջան, իսկ այն իրեք հատ պարվա Բոզ կան ապեր ինչ որ մեկի անունը Բելլայա, մեկինը Ռուզան, բան ո՞նց էր արդյոք դրանց անունները։ Ջոգի, չէ՞ ինչ կտոք է դա։ Հա, հա։ Դրանց նորը ծծծնեմ, ընկեր, դրանց հետ ո՞վ է մոտիկ, ախպեր, մարդ կա, որ հետը մոտիկա դրանց։ Գենգեր։ Հիմա էլ ոնց որ չէ, ախպեր, սաղի անեն։ Հա, ով որ, հա, ով որ ախպեր, նայ ասեմ, Մոնթե ջան, եթե մի հատ աղջիկ ապեր, Բոզի պես խոբրով բալտա կլնի, հաստատ հետը դամ չեմ քաշի, հետը համաձայն չեմ լինի։ Դուք ասում կար իրս ծծես։ Մոնթեն իմ ախպերն է, մաքուր տղա է, ապրած տղա է, ախպերն են ճանաչում, լիքն էլ արած դրած բաներ ունի։ Պաստուպիտ կանեմ։ Իսկ եթե տենց չանեմ, այդամ հետը շփվեմ։ Անձիկ վատ աչքերով, չէ՞ կնայես։ Միանշան։ Ահա, այտենց ասել եմ ախպեր, ով որ իմանալով որ այդ Բոզի տղեկ է մեր վրա բալտատեն էլ մապը մենի սարփապիստն ասեմ քուրեն անեմ ես ինչ չեմ խոսում ախպեր ոչ էլ ձեն ճանաչեմ ոչ էլ ես էլ դրանց եմ ճանաչեմ ոչ էլ ոչ մեկի չեմ իմանում ես ղախպեկը պարվա բոզեր են ինչ որ տենց ին քարթու ագարկ եք են Հայաստանում ջունգլի անո կային բան կային անժոն բան տենց քունելը դրանց վրա ենք սովոր է ախպես դի փողը չենք տվել Հələ համել ախպեր, ցելաֆոնով են, սիցի ցելաֆոնից քաշում քունում ենք։ Սի գանդոնի փողը չունենք։
Երեխա բախ։ Այդ Եվ դրանց դրանց նման փրփելը արել ագարկեք են, է։ բրատ։ Լավը սարեց, ցավը տանեմ, դրանք ոզի ծնունդ են։ Ով որ իմանալու մարկա կարա չիմանալու ախբերը, մի ջոգի փուս են հլի հետները խոսա ու քաքի մեջ չի։ Ով որ իմանալու որ դրանք ախբեր քո վրովին վրով են, մի ախբոր են, մի ախբոր ճշտի մաքրության կամ ազգի վրով բալտատ են հլնեմ, դրանց մորը ծծստեմ։ Ով որ իմանալով դրանց է չփինած մորն էլ ծծստեմ ընկեր։ Ես ամեն օր ասում եմ, չեմ մալարեմ։ Հա, որ հետո լտենամ, ով գիտի, այնտեղ ունեին մոտիկներ, խաբար չէ, լավ տղեկ են, այն արտակ։ Ուրեմն ես մտա, գիտես ինչ են խոսում։ Հա։ Բա գնացես բորմեկը հակեր նկարվել են։ Եկել են ստեր, բանը փիդայինը կան։ Ապաստորեն ձեռով էլ են բալտատել է դրան։ Ու ես բաբշ ասենք իրանց հետ չեմ շփվել, ջոգիր ասպե, չեմ էլ ճանաչեն։ Ես դա դաժե Ես գիտեի կարա դաժե մոտիկ կլեն ձեզի։ Փաստորեն ձեր վրով են բալտատել է դրան։ Բաբը ես դա դաժե ասենք ոչ մի աղջիկա գրացի չեմ պատասխանը։ Ոսկի չեմ էլ շփվել, ջոգիր, որ ասեմ շփվել եմ։ Ինք իրավունք ունի միտը խոսա ճանաչելը, չէ՞ ինգեր։ Ասենք մտնեմ տենա պրոստը մեզնից են խոսում։ Ա, ձեզնից էլ են, էլի բամբսը մամա ծծսրածները։ Դա հետո ապա այն զրուցներից մի օր հետո, տիկո, իրանք մեզնից բամբասում էին։ Ոնց որ ցենց 3 հոգով, ասում եմ դուք մեզի ճանաչում եք, որ խոսում եք։ Բարիգուն ձեզ։ Բարիգուն ախպեր։ Ոնց է։ Բարիգուն ախպերս։ Տիկո, արտակով գրեմ, հիմա տագիս նայա։ Ինչ ա գրեմ։ Ենա կարտրել է ախպեր։ Հա, դելի կապի գործերից ես կնայեմ արտակի գրածը, լավ է ցույց։ Դիտում ես, իմեդ ես տիկո դավայս դու։ Հա, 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 բենոս։ Մնացածը վասաբով խոսան, հա, դավես ցույց, հա։ Արտակ ջան, կանի քնա մեր ընկերը ինչ ա գրել։ Դելա ախպեր։ Էս այս այն մոմենտը մի խաբար։ Կանեք հլա արտակս քնա ինչ ա գրել։ Հոլա ախպել աշկերը չի տերը։ Գրել է աշկի ժալըպ տվին, աբիժնիկի պես, սպաստերամ դրանից առաջ գրել է։ Հա, ազիս, հա, բա ինս այդ կա, կյանք, հա, անգերս ախպել, արդը որ կա իմ ընգերնա, հա, հա, ազիս, լրիվ հասկացա, որ էփիր չես կարաբաց, Հա, ախպերս, համարս կա, չէ՞ մոտդ։ Հմմ։ Էսա որ փագեմ ընկեր, եթե չես քնեմ։ Այն բոզի տղեր որ, հա, ասի բալտատները այլե որ ես պաստուպիտ եմ արեն, այ, խոսքի համ կնկարեմ edge option-ի, որ խոսքի իմ զայնայինը իրաբան, համ զայնայինները կուղարկեմ, այսինքն անես չի որ դու ինձի չես հավատում, ես հավասն հավատեմ անեմ, պրոստը Ես ախպեր հնստաղայեմ, որ ես կարում եմ ախպեր լավ։ Ես քեզի ես ռեալ չեմ իմանում, գիտեմ մաքուր տղա ես, լավ տղա ես, արած դրած սրադատելա, ծածկուժի տարած, հաստատ պաստուպի տարել եմ, որ բոզի տղա բալտա տալնեմ քովերով ախպերների, այն երեխու հետ կապված որ բան ենք անում։ Մորը ծծսրել եմ, այդ զայնայինները կուղարկեմ ախպեր, դու մի հատ կլսես, մնացածներ զատու ախպերս, այն որ այդ բոզի տղուն որ էտա բանլնի ախպեր, եթե Ես օրինակ նայա ասեմ, համարն ունեմ, լսել եմ Լենինգրադը մնում, հասեն չունեմ։ Ամեն դու կարացար գտնեիր, որ դու խոսում ես ախբերը կողից խոսում ես, չէ՞ ախբորը ոնց որ զանգեր։ Հա։ Տասին, չէ՞ համարը գին, հա։ Ուրեմն կարա ճամփին են, կարա մի ճամփին չէ՞ խոսքի վաղը ճամփին են, կամ վաղը սորը կապչուն է դի։ Հնա չէ՞ մի հատ բան ենք, ասեմ որ հեսա 5 րոպեից մորը քունել են կամ 2 ժամից։ Ուզում ասեմ ախպեր, դրա մորը քունելուց մի հատ բանարեք ախպեր։ Մի 5 վայրկյան անոց էլ եմ որ չոքած ողբմա։ Հեսա ես քեզի վիդեո կուղարկեմ, ըստեղ ով ինձ կուրատովը թռելա ու վիդեոներ աղրգե, ու ոնց պատճել եք, հեսա վիդեոները կուղարկեմ կնայես քան։ Կայֆ է։ Էջ ախպեր, էջ։ Մերնեմ ջանի, արջ կամ ոչ ջան։ Բարիք շատ։ Դիգարը ախպեր, բարիք շատ, ցավը տամ։ Արջ ջան, բայց չկա չկանգես։ Ո՞տե ախպեր, ասես մոտը տես Արսեն Մարիամը որ նստած է ախպեր, էսի ոնց որ պլոտնի նկարելու որով է, բայց հետո ասում է բլոկել են, պրոստո ցույց է տալի թե հա արդեն էլ չկա նոր բլոկ։ Արդեն մորը ծծսել է դրա։ Հա դու ծծես ես կան դրա տունը։
Հաճոխ նկարել, էլի չնկարել նրա նկարելու, նշի մի հատ նկարող, ախպե, մի 50 նկարող ունեմ։ Չէ, մեր վրա վիդեոները սրանք էին սարքում, էլի ախպեր, սրանց գիտեմ ովքեր։ Դա, իսկ եմ բոզի տղեն ապե, որ ես բանը գծով խոսացինք, այդիկ հլը բան եղա, ոնց են հենա գնաց, ոնց էդ հետա, պապով կլնենք, սաղ ինչ կար խոսացինք, սաղս հասկացանք։ Իսկ էլ մի աղբի տղեն, որ ես գից մի ասի արտակի իմ աղբերն է լավ տղա է, խոսացինք ու մեկ էլ Դավոյի մոտը, որ խոսացել է ապեր, ընդեղ տակն էր, պաստուպի չի արել։ Դրա համար էդ կլայրունին ու գնդիկ էդ կլայրուն էլ ասել, լսում էլ ա։ Քունեմ դրան սաղի զիգիլ բերան ապեր։ Ռատ էդի գլխից հիվանդ անգեր, էդի գլխից հիվանդ ես իմով աղբեր էդի։ Կարալ է աղբեր, կյանքա ճակատագիր է, ուզում ասեմ, ով որ աղբեր ջան, բալկատեն ըլնեմ, ընկեր, նայ, եթե ես մի բան ասեմ, իմ ասածից պատասխանը տամ, աբեր, կյանքում մարդը, որ մի բան իրա բենից խոսքը դուրս է հանում, ուրի պատասխան տա, եթե պատասխան չի կարան տա, ուրի որը թրաշի, ըհը, մենք էլ միշտ կյանքում աղբեր, մի բան որ խոսում ենք, մեր միջը մի հատ հախու հաշվարկ ենք անում, որ ես բանը խոսում ենք, դրա պատասխանը կարանք դրանք, թե չեն կարան, նոր խոսում ենք, ես աղբեքը խոսում են, հետո մտածում են ոնց կռուտի տնենք, էլ իրենց կերել է, գադոն է, կռուտի փլուտի, մեր մոտ չի աշխատում, որներ էդ, բայց թրաշեք, գա ծխվեք, հա, այտենց հա, էտա, կյանքի դրվաստան, էլ ասել է, դիկոլը որենք մորենք հա հանե, հա, բանը, լավ տղեքը բդի լավ չզգան իրանց, կալանք նստաս տղեքը բդի աշխուշ չլնեն, գողականը բդի չաշխատի, կալ իրս կերել է, կարա, աշխատում է, գանդոնն է, բրոսը դուք խաբար չեք, կալ իրս ծծեք, թկեք իրար վրա, գանդոնն է, հեսա կայանեք հեսա մի քիչ մնաց, հեսա մնաց իրավիճակը, որ փոխվի, գալում ձեզի տաններից մեջ է ծծսնում, էլ չեք հնելու դրոշակը, բռնեք գորակ, միլիցիա, միլիցիա, բրգեք, օյ, մուլտոն եկել է, մեզի ծծսնում է, հարևանը դու սպատերով, բանտն, զանգերով, գակտակ պոլին, գալում միլիցիա կտենան, ես եմ, արա ասեն մուլտո ջան, քեզի հիշեցինք, փաստորեն, դու եկել ես սրան ծծսնելու, դավայ ծծսա, մենք էթանք, այտենց արնելու, գանդոններ, ունեմ ձեր աբիժնիկ ոս բերանները, օրենքից է խոսում, կալ իրս ծծեք, անեմ օրինական ապրում եք, հա համի, ունեմ լավները, տնից չէ կարեմ արխային դուրս ընեք, է վաղթելի գիտեիք, պատժվել կար, ճիշտ կար, գողական կար, կտանեին, կծծծնեին, կպաջեին, դեզի տանեմ շպրտում էին մորներդ ունեմ, տանեմ կոխում էին բանգերը, փողերը հանում էին, գալում ասում եք արել են, ջղայնանում էին, բերում տալում էին, հիմի Նիկոլին հետ բողոքվում եք, հետա գալում ձեր փողերը, մորները ծծսնեմ։ Բողոքվելը որն է ախպեր։ Չի գալում հետ։ Մեկի հետ խոսում եմ, ընկեր, զանգելա լավ տղուցա խոսում, ես իմ ինչիցա հետս խոսում, վերջում ասում ապեր, ամպերի վաղը հետ ամբաժին հլը կճշտեմ դու ուր ես։ Էլ չես ջոգում, ընկեր, ում հետ ոնց խոսա։ Բաժալուս ապեր, ինքը բաժնով բդի ճշտի, թե դու ուր ես։ Իրա պայնյատը հետ ապեր, իրան տենց են սովորցրես, մամա ծծսրացնեն, ասել են տենց գնա ճշտի, հետո տենակ ոնց ենք տալեմ Պոլին հետ մարդկանց, բա։ Իսկ եմ վաղ վախմ էին ճշտեին, թե ով ով էր, ու բդի վախ էին անել, բա, կալ իրը ստացեն, ամեն մարդ, մարդը ինքը լավ տղա է, զանգում ճշտում է, բեթա բզբզած ճշտի, կալ իրս պիտի ծծեր տեղում, այ արաքյատ։ Բան չմնաց, ախպերս, բան չմնաց, հեսա կվերան այդ ռեժիմը։ Այս գանդոների խաբել են, հա, այս մարդների խաբել են, իրանք էլ են խաբնվել, սա խաբնված վիճակ, հա, որոստա արանքում ախպեր, բան է, գիտեն բան է, էլի, ախպեր, ես ա միլիցիա ասենք, դեղ, սա նմա տեղը, չէ, արա, կալ իրս տծեք, դեզի միլիցեքն էլ չեմ փրկի, գանդոն է, ուզենա մտնեմ, պահամըց մեջի ծանը վիզըտ կրդեմ, գանդոն, դեզի ով ապավությունըտ պան արե, ասելա, ապավությունըտ էտ ինչ են ասում էտ պանը, դյանը դախովը կպրկի, այն որ բան է, բան են անում, ախպեր, նայ ասում եմ, որ, մայք, դուխով գլխարկը դեկ ախպեր, անը բան են կարե, 50 հոգի հետևում են ասմատունը, ապավությունը սաղ նորմալ է, բայց ոզրնեմ սկի դրանք Իրանստանները չեն կարեմ ախպեր ապահովեն,
Եթե բռնամոլները քունում ենք, հետո ուրեմն ասում են, բա ասում եք, բան ասում են, դա չէ, դա չէ։ Ինչ անում։ Էդա։ Այդտեղ ձեզի խափը քաշում են, կլիրը ստացեք, թե միլիցեքը, թե վնու շատ արած հարուստ բոզի տղեկը, քունելու ենք սաղիտ մորը ծծցնելու ենք դնմաներին։ Կլիրը ստացեք, իմացեք։ Նկարեք էլ գցեք Facebook, մեզնիկ ժաշտամ ծծեք ռաժոկով։ Հա։ Արջան, Ազիզ, նայ մեն մանը մոնցեն ախպեր բանի, Դավոյին ոնց էլ ոն շոգի չէր իմանում, ապե Դավոն իրոք մաքուր տղա է, հանգեր, նայ։ Հա, տերյակ չէր ախպերս, որ խոսացել են։ Ոնց որ Արտակ ջան, միտեղ ախպեր, մա թեմա լի, քեզնից խոսան, ես նստեմ հետները լսեմ։ Արա, բայց չասեմ ախպեր, Արտակը լավ մաքուր տղա է, մեր ախպերն է, ապրած տղա է, կապ չունի պոստապահել, կալանքան նստել, թե ինչ արել, ախպերը մի Մոսկվայի ախպեր, այդ տղուն լուրջ մարդիկ են ճանաչում, հələ չկա ասելու, թե ում ախպոր տղենա, թե ում հորոխպոր տղենա, հələ տենց բաների չենք խոսալ, մենք պրիստավիտ ենք անում, քո ապրածը, որտեղ մարդկա ինքը զիվիլա, բայց լուրջ մարդու բարեկամա, զիվիլը զիվիլա, լուրջ մարդը լուրջ մարդա, բայց դու լեք հեզնով, դու արդեն լավ տղա ես, ինգես, ճոգմը չէ ինչ եմ ասում։ Բավոց մարդկանց չասենք, ապեր իրանց կարծիքը փոխեն, ընկեր ջան, մարդիկ կարողա մերկուատ անգարդ կա, մերկուատ աբիժնիկ, մերկուատ պուծ, որ խոսքից են խառը։ Ես բանկ ուղարկեմ քեզի, հլը մի հատ նայ, ես երկու օրվա բանը ախպեր, հլը միջեմ մի, ուզում եմ ջոգեմ դրանք ովքեր են։ Բրգի ախպեր, սրգի կնայն, չեմ հալարի կնայն։ Ժողովուր ջան, դու լավ ես, նորմալ ես ախ։ Այստե գուլատ ենք ասել կալիդոստացան ես համ մտել ենք հետա։ Ով կա, ով ինչքան զիբիլ կան, ասում վեկալ վեկտացեք, հոսոս արեք, ոշմ համս գացեք, հասկացեք, տանջված կալերի ասում գադր նիմացեք, այդ եմ ասում, ասում վեկալ է, կալիդես, տանջված կալերի գադրը այսրանք որ ծծեն, արդեն կսկսեն ճիշտ ավրել ես բոզերը, էլի, բոզերը, այդի, բոզերի մասին է խոսքը։ Տեղերգի ախպերս, գրգի ես եմ ստեմ, հետա ժողորդ է գուլյատ է գնում, արջան, ծավը տանեմ, լիկա արժեքներ կան։ Հա, մոնթեն էտա, որ ասետ ապելը միատ հեսա մեր ախպերն էլ կողից խոսըմ էր, հեսա բան հասնում են, բան լենի գրած, են համարը տմինք։ Ես ընգե մանեի գալեմ, չկար հետա, դու շուշուտ գրգիր, ըհն։ Համի եսօր չեն էտա կամ կաղը մարդես, պագրիշ կայաց, ագվը մա ախպեր, խոսքի մինդից եքնեմ բրնում, պատերազմա, կյանքա, ճակատագիր է ախպեր, բայց մի օր երկու օրվա մեջ ասի, որ դրա մորը ծծցնելուց եմ, որ ասում եմ, հեսա սրա մորը քունում ենք, ասի նա 5 վայրկյանում ուսած վիդեո նկարեք ախպեր, գրեք տերանք, մենք էլ գոնե բոզնեմ, բավականություն ստանանք, էլ ես էլ լմերեն գեներին ուղարկում, ասում եմ բոզի տղեն, որ պալտատեր է նման, տեսեք ախպերները բաջի, չէ, ապեր, սխալ եմ ասում։ Մենք կարանք ասենք հավատան, բայց վիդյոն ինչ լավ է, էլի որ բոզը չոքած է խոսքը։ Սիրուն անայվացում։ Ռոմ կոասած։ Ինչ անեմ, ես քեզ հեսա 5 հատ վիդեո եմ ուղարկելու դու տեսնալու ես, ինչ։ Համի հենց ամի ես։ Ինչ անեմ, մենք էլ գտնեմ, գցեմ քեզի լտես ճանաչում ես։ Այդ դիտի գցի, հեսա ես այդ кайֆերը որ պատմում էի, չէ՞, ապեր, հեսա քեզ 5 հատ վիդեո եմ ուղարկելու, նա այդպես ինչ բավականություն կստանաս։ Եվ որ դու տեսել ես, նկատել ես, քրպել են, թռել են, ընդեն մի բոզի տղեն, ընդեյակ որ արեբան են, մեկի քիթն ենք ջարդը, այդ մեկի բագաժնիկից են քանը, այն մեկին անգաշն են, ծախտենալու ես, ապե ու դու հասկանաս, որ ես կյանքում, դու գիտես, այնպես չի, որ չգիտես, որի տենաս ու բիդի տնես, բայց դու լիարժեք հասկանաս, որ ես կյանքում արդեն հլը ճիշտ աշխատում ա, հլը պատժվել կա, ինքնասեր տղե կան, պատժում են, պրոսե սեփիրների մեջ չեն գցեն, որ տենամ։ Ճոգի, չէ՞ ոչ տենամ։ Բայց լավ տղեկը տենամ եմ ես։ Ուղարկեմ, հեսա կուղարկեմ գտեմ հասի ես։ Լավ, ախպերս, լսպաս ես ամի հատ ուղարկեմ Մեդինային։ Աղաչում եմ, եմ որ ասում ա, տիկ, աղաչում եմ, խնդրում եմ, էլի մի արա, խնդրում եմ, հեսա դու տենալու ես էդի։ Ուտես 5 հատ վիդեո տենալու ես։ Այդ վիդեոյի մեջ էլի մեզանից են խոսում ախպերս։ 4 հոգի։ Ուղակի ձեներով չեմ ճակում, որն ա ով էլի։ Տեղը գի ախպերս, գրգի տենա։
Լավ ախպեր, սպասիլ Էլի մատ, ախպեր, ես է էլի գտնում, ցավի քան։ լավ, լավ, բարի գիշեր ժողովուրդ ջան, տիկ ջան, քեզ էլի բարի գիշեր չեմ ասում, ես է պարծենս Ախպեր։ խոսակ մի հատ, Ախ, լավ շուտով ախպեր, ցավի։ Դիգյարը ախպեր։ Ես ախպերը գիտեն, որ իրանց չեն կուղարկի, չեն տեսը, գիտեն տենց էլ կար։ Ծաղի մորը ծծսել են, բարի ուշ գիշեր ժողովուրդ։ Համազան չի իրա մորը ծծսնեմ։ Բռիվը թակավոր ես, ո՞նց ես։ Լավ մեռնեմ քանքի։ Էս իշ լավ չէ։ Շուտ էի դիտա խփել։ Չէ, նոր անգերեն որ ասացի, չես ելելու դրա համար խփեցի, դե չի ապա չի խփի։ Մտածվեցի դա։ Ահա ցավը տան։ Նա մեռնեմ քանքի։ Լավ է, անգերես։ Լավ լավ։ Ահա քեֆս լավ։ Որոնս քայֆը ախը քանքը զարսավորվել է այսօր։ Ախը այսօր դես իշ քայֆը մուգետ։ Սարիթ հետ եմ ոչմ, այդպես ախպեր եմ ես ոչմ։ Քայֆը Ах, բրոս, պետք է միշտ այսպես լավ լինի։ Ինչ կա ցավը տանը, ո՞նց է։ Ես ժամուր ո՞նց է, բարև ցավի։ Բավարտը սաղ ժողովուրդը քեզի պրիվետներ են անում, այսպես ժողովուրդը։ Դուրը հաճ։ Ես բոլորին ցավը տանը, բոլոր հայ ազգին ցավը տանը։ Լավ, ուտում սիրտը, դու աս ախպել ես, խմոտ ինչ կա, չկա, ախպները լավ են։ Լավ, մերնում ցավը, ցավ լավ են, ցավ։ Վերետն են, չէ՞, չէ՞։ Հաստը կլնեմ, ո՞նց էլ ուզում անի։ Այդ ես կարամ իմինավոյ բարևներ գրկեմ, պրոսը չեմ կարա անում ես տապ ջոգիր, դրա համար բան չեմ անում, բայց դեմ որ մերնը, հա, այդ որ մերնը բինամ սարտին են, այդ ջիգյարին մերնը, միդամ ձը սարտին են, աբրացով սաղամըն ձևի, ինչ կաչկական։ Դու ասա մերնում սել, դու ոնց ես։ Լավ, լավ, ախպերը, սենը, մեր մոնթեղն ենք արվաստաղա հետ ենք խոսեմ, հետո ախպեր ունենք հետա պատներ Շամյանի տղայամ Ղարաբաղ Շամյանի ստեղ հանը Զասուրջի տարածա աշխատած ենց մի Մոսկվայա վայնի գծով աշխատած էլի հա արած դրած հայ որ Զասուրջի տարած Բոզավարի չէ՞ էլի հա դե Մոնտենն էլի Մոնտենն էլ ախպերը Զասուրջի տարած տղա հա Մոնտենը կրված հա այդ է մասը մարդ ասում մաքուր կարքին տղան Это Монтехабар չէ, ախպեր, մատել ընկեր ունենք Ֆրանսիայի զավոն ընկեր։ Իրոք լավ տղա է, ախպեր, սա ախպերների ախպերա, բյութել ախպեր, իրա ասելով չգիտեմ։ Ուրիշ ընկերներով լուրջ տղեկով, որ ինչքան են ապել կանտերներով, փուրերով, փողեր են, այն որ հիշում ես այն կրվի վախտը, որ Ֆրանսիայից էս քաղաքից են քաղաքից 300,000 եվրո, 500,000 եվրո, այդտենց ինքնա սա կազմակերպը։ Համես տղեկը խաբար չեն ախպեր, TikTok-ի մեջ է դա հարց մարտեմ, բրնե։ Համը ես պետք է պրիստավի տանեմ մեկել իմ նմանով գիտեն, չէ՞։ Պետք է անենք թե չենգեր։ Ո, հավայի չենք անում, ընկեր, դա մենք տեսել ենք, գիտենք։ Էդա պրիստավի տարեցի ախպերն իմացավ, հետո վերջում էլ ասի ախպերս։ Մերնեմ սրտի, դու իմ ախպերն ես, դու ջիգյանն ես, դու մաքուր տղա ես, մենք իրար ճիշտ է չենք տեսել, ոնց որ դու ես ինձի հարգում սիրում։ Բան անենք, այն որ զանգով բան համար բան ուզին ասի ապել բան արեք դրան պատժելու սնաց գոնը մի քան 10 վայրկյան տենանք էլի այդ բոզին ոնց են սատկացնում որ սաղից վրո բալտա տալնամ սաղի վրո ազգի բան իսեն սաղ էլի խառը հա ասեց հա դի անպայման կտենաս ասի մենակ ես չեմ տենա իմ իմացած աղբերներն են կտենան հլա ասի եսի պատժասները գուար չէ բան աղբերը Չէ, չէ, Մարտինի հետ, բան Մարտին ըգե, որ այնքան Մարտին։ Դավոն, Դավոն քո ասած են Դավ, չէ, ոնց որ տենց է նիկնեյմը իր ախպեր Դավ։ Հա, ինքը մեր ընկերն է, Մասիվի տղա է 10 տարի։ Ահա, դուք մի քանի անգամ տեսել եք, ճիշտ ասած տենց այս իրական բան չէ, տենց շուտ բաներ անում ենք։ Հա, հա, ախպեր ես։ Խոսանել եմ լսել նորմալ տղա է։ Ամեն ձևի լավ տղա է, ինքեր, ճոգի դեմ որ համ ախպերների ախպերա, համ հայրենաս ախպեր, ես սաղ գիտեմ ինչեր են դու ցարեմ, պրոսը տղեկը չեն իմանում, էդ էի պատմում։ Որ անկա բան ունի արած, կարող է մի ջանը դաժը փշակ հաղվի ինքեր։ Գիտենք, ինքեր, էդի տեսել ենք, ինքեր, դաժը մենակ չգիտենք, ինքեր, մենակ մեր ընկերները չեն, է ասել, մենք տեսել ենք էլ։ Բա տեսել եմ, ինքեր, ես էլ սուս մնամ, ինքեր, ասեմ, բայց ես դավոն այլի տենց ասեմ ոսկես։ Բավո։ Չէ, ինչքան լավ։ Ոսկես ասում ախպեր, հաբա։ Ասեմ ինձ, ոչ ասա, ցավտանը, ով ինչ։ Բա մարդը խաբար չէ, ախպեր, կարմաս տղա է, հայրեն ասել, գիտի բան է։ Հակել են իրարը TikTok-ով, հա։ Իմանա։ Իդիա փաթը։ Ինչի՞ համը պետք իրան հակնեն։
Ես էլ մի շոր թեմա խոսակցում էլ էլ բանը դաժե արանքում ախպեր խոսակցում գնաց ընդհանուր բան ասի ապեր ընդհանուր բան մի արեք հա անձերը կան ուղեղ ախպերներ կան որ Հայաստանը հա դե չէ դի ընդհանուր բիչի սարքին որտեվ էտի ենս բանը ախպերս էտի ոչ էլ դնել վեկալելու ախպեր պալի ոմը ով էլ տես բան ասում ախպեր նամանը դազգետ սարքվել էր ախպեր սարքել էին ընգեր շուշուտի մեզ զևակերպին ուզում էին անձի բան քաքի մեջ գցեն ես է բռազի մեջը ինչ կան ասելի որ ապեր նկան եք լոփ լհա այ ախպեր հասկացանք TikTok ենք մտե բայց այնտեղ ախպերները ուրիշ ախպերները բանդի ուզում էին պաստավ բանը ոչ թե պաստավ կան էին հասկանալով ցելով այլ ուզում ենք ցեն փորձանքի մեջ ես շուշուտ ասի ապեր դուք ձեր կյանքը մենք մեր կյանքը ամեն մեկը մեր գործերով ով էլ մեր հետ չեն գլիգը ստացել ով հա աղբներին չեն սիրում, չեն հարգում, քունը մինած գործերանը շուշուտ ասի բրծա։ Հավա, թե չէ կարող խոսան, խոսան, նկար են գցեն միտեղ։ Բանենք խայտարակ, էլի։ Ասեն համ լավ տղա էր, համ էլ հետները նստած էր։ Դե թեմայից բավջե թե չխոսան ախպեր ու մի հատ էլ դեզ բան չի։ Հա, բան։ Այլ ասեն համ գորումս լավ տղա էս, համ էլ համաձայն է իր ոնց որ հետները։ Ես էլ ուզի տարի որ համաձայն չեմ ճիշտ գույցով ունի մեկը շշկաբի մորը դուք ուտեմ այսօր դի գիտես ես ինտերնետով ամենուր չի կարամ ունի գորա ճիշտ կա գողական կա ես կան կա բռնամ դադը մեն ինչ որ ինչ են անում օրը մոյնտը հա ես սատելին կլերին ա ցավը դադը որ դադը ոնց ուզում են ախպերս այդ օրենքը կարճատեն անում որ օրենքը չի մենակ ախպեր օրենքը չի մենակ ամեն ինչ Ես ճիշտ եմ բանը, ախպերին կլերին չէ, ով որդը կրվա, ով որդը մարդ բռնել տվեց, ինչ կլի ճերան, ճիշտ էլ նենց մարդ ուրը բանը պրիզները կա։ Բանով թե։ Ես այդ եմ։ Երեխուս տանջվել եմ դրա համար, մինչև ամե տանջվում եմ, ուզի տանջվեմ։ Այսինքն հիասթափելու բան չկա, հո հավայի չէ, մտքան սրադատել է կամ բայվատար է կամ մտքան ծտսրը միլիցեքին։ Միշտ էլ ժպիտի պայ, ոնց տան են բերեն, տփեն, ջարդեն, փշրեն, բերեն, դադեն, բան ու ինչ կալի դու ու թողեր, մեկ այլ չի ասել, որալը։ Մենք էլ կայֆին ախտես։ Սարում քեզ պատպացնել։ Փորձանք էս ախտել, քեզի պետք է անգեր։ Հա, ոչ։ Ինչ փորձանք, անգեր բոզնել եմ, անգեր դուզն ասել ագարկությունը, ապե հորոսանը նայեմ այդ բան ասում, տրեզվել եմ նույն բանն ասում, անգեր։ Համի լիքը կայֆ է, անգեր փիվա եմ խմում։ Որը սարը տրեզվել եմ նույնն ասում, այն չի կարելի ասում։ Այ ծավալ տան։ Ես դուրս մարդուր չի մտնում ախպեր, թե ժամին։ Պենց մենակ գուլատանն եմ ունենել որ։ Հա աստված վկա անգեր, լսիլ է, տրեզվել չեմ ասա, անգեր նույն բանը։ Ասել ես մեր Որը սարը տրեզվի ախպեր, արտահայտում եմ։ Ասում եմ, քեզի ճանաչում եմ։ Հիմա լավ кайֆ եմ անգեր, ելի եմ ասում։ Սա գիտեմ որ դու էդի պալուվում տենց ա։ Հələ կաներես ախպերս։ Ժողովուրդ լիֆտ մտեք։ Ինձ մենակ թողել եք ոնց դիկո այդ։ Իսկ կյանքս կուտի է սա։ Հայկո մտի, Հայկո։ Մենակ գրելով չի։ Հա ճիշտ ես ասում, բայց ինքը ասած ոնց որ ես հələ չեմ ուզում ելնեմ, թե չես նախ դելնով գիտես։ Ես ես մետ կփորձեմ այդ մոմենտանում, եթե ես իմանամ ելնեմ ինքը ելի կելը։ Գիտես արին ջան, խնդիր չկա։ Բայց դի սովորություն գդարնամ ոնց է արին ջան։ Զանգ եք էլ ախպերս։ Նրան գնել զանգել են կարքին ախպեր հա։ Դա դու լավ լավ։ Բան էի խոսում, բան արա։ Ա չէ, կոմենտները ինձ պատասխանում են։ Լիբիլները զանգում են ադբեմ, տանեմ ախպերները որ զանգում են վերցնում եմ, գիտես։ Ա համարը համաշխարհային։ Մի ախպեր զու է, որ զանգում ես։ Վերցնում եմ։ Գիտեմ, գիտեմ, ծավալ տա։ Բաթը լտել հարամարեցի պայտակ ախպեր էլ գիտեմ, բայց գիտես չէ ախպեր որ հելները դու խոսում ես դու ընդ կարի ախպեր։ Նորմալ է սա, ցավտան է։ Դառնամ սազի։ Բախտերս եպա։ Ինչ կարևոր է, գիտես որնա։ Ինչ ընկերես։ Ասում բախտերս եպա ուզում ադբույտա։ Հայաստան գուլյատ են կննում, ցավտան եմ, սախ պրիզերների մեջ ընկեր։ Վերջի զիբիլն հլի վերև, ես իրան հարգելու եմ, ճանապարելու եմ, ախպեր։ Վերջի զիբիլը, որեմ որ ախպեր հնի, ես իրան գիտես, ես ախպեր, սախ պրիզերների մեջ, սախ кайֆոտա։ Ստեմ լախը ժամը քան է նա 5-ը միջև 7-ը ստենք ախպեր 8-ը պետք է ինը լսա ճիշտ ով կամերից հա ով կամերից ծնի բոզա դա զիճակա չէ
Այսինքն մանասի լրում եմ ոչ մեկ, բայց գիտես չէ ոնց որ ես ոչ ինտենս դու մտածի ես էլ դու շախիկ ցիրասի ասել ես դու որ մնա ես քե ժամի ուզում եմ փակ եկել բայց դու ոնց մտածել տեղ ունես ես ստենք ախպես ժոգին քան ժոգին ծավալ տան ստենք մեր ժողովրդը մեր երեխեքով ախպես Աղբեկը գալը մեն է ցմդը ոչինչ կարալնի։ Սախտերը կա աղբեր, ֆրանսիան ես Գերմանիայաստան, բոզի լակոտները կան, աղբեր, այն թվերից այդ մամենտը աշխատում է։ Անս կան եք էլ կլրտենք, մլրտենք, դս կան եք շփրտենք, գրկեն որ կարոցն անեն, այդալ մենք իրար ենք աղբերներով, աղբեր, կարող ենք գուդա տանենք։ Այո, ցավը տանեն։ Աղջիկներ, հենա մեր կողքի եկեք, վերև մեր խոսանք, շփրտենք, վերև տենակ ոնց է, ոնց չի։ Հա, ծուրի։ Մենակ աղջիկ չէ։ Հա, դրես ու էլի։ Հա, էլի մա ժողովուրդ էլ է բոզ, արա, ոնց որ ժողել են կայթը եմ ախպել։ Հա։ Ասում են հենց կարող քաքի մեջ ընկնենք, չէ՞ ախպել։ Հա, բայց դենում ակուրատ է, ինքը ավելի ակուրատ է։ Հա։ Հա, բա ախպել, բա ես խմածախ ավելի զգուն եմ, ասում ախպել, ասեն արես խմած տարեզվի բախտը ծածածնում դրան։ Խմած բախտը ախպել մարդ ավելի ճիշտ բաներ է խոսում։ Հա, բա տարեզվի բախտ ախպել։ Կալարտում եմ, բայց խմած վախտ ասում ախպեր, մի կալարտում կասեն խմած էլ կալարտեց։ Սուսը մնամ, տարեզի վախտ եմ կալարտում, ջոգի։ Բեռնում ջանից։